Հովհաննիսյան, ինչու են մեկուսացնում Գրիգորի Խաչատուրովին։ Գրքերից մեկում մի հատ միտք էի կարդացել տարիներ առաջ, ասում եմ, ինքդ քեզ հարցեր տալը շատ կարևոր բան է, բայց պատասխանները սովորաբար վտանգավոր են լինում։ Մենք տալիս ենք մի հարց, որ բոլորը շատ լավ գիտենք ինչ ենք տալիս, որովհետև այս մեղադրանքը, այս անհեթեթ, անիմաստ մեղադրանքը վաղեմության ժամկետը անցած, և մեղադրալի աթոռին մարդը, որը այս պահին են եզակի սիմվոլներից է, որ արժանապատվության և չզիջելու, չպարտվելու սիմվոլներից մեկն է, կարծում դրանով ամեն ինչ հասված է։ Ինչ ակնկալել դատարանից, հաշվի առնելով, որ տեղեկություններ կան, որ դատավորն ուղիղ առնչություն ունի այս իշխանությունների հետ, մասնավորապես դատավորի պաշտոնը ստանձնել է ըստ 168-ի տեղեկությունների Սասուն Խաչատրյանի հովանավորության ներքո։ Տեսեք, մենք դրվագը չպետք է ամբողջից բանենք։ Մենք պիտի հասկանանք, այս դատը առաջին հերթին ոչ թե ով է քննում, ով է ում ինչ հրահանգավորում, ով է ում հետ մոտ, այլ այս դատը որտեղ է գնում։ Այս դատը գնում այսօրվա Հայաստանում, որտեղ խաղի կանոնները ցավոք սրտի շատ այլասերված են, որտեղ կա մեկ հոգու իշխանություն և մեկ հոգու պետական բոլոր ինստիտուտները ծառայում են մեկ հոգուն։ Ստեղ խնդիրը հետևյալն է, մենք դատարանից ոչ մի ակնկալիք ես չունեմ, ես որպես քաղաքացի այսօր ստեղ եմ, իմ քաղաքացիական դիրքորոշումը եմ արտահայտում, ինչ վերաբերում է ինչ անելուն, ես հրապարակային նախորդ շաբաթ 2-3 գրառումով ասել էի, որ պետք է այս դատավարությունը, կոնկրետ Գրիգորի Խաչատրոյի դատավարությունը վերածվի նոր քաղաքացիական շարժման՝ ի պաշտպանություն արժանապատվության և ազգային արժանապատվության չլռելու շարժման, որովհետև եթե մենք ամեն ինչ լռում ենք, ամեն անգամ ավելի այլանդակ տեսարանի ենք հանդիպում։ Սա է այսօրվա մեր իրականությունը։ Չլռել, կարծիք հայտնել, կանգնել պինդ, սկսել նոր արտնացում է մեր հասարակության, որ հասկանանք ինչ ենք անելու այս երկրում։ Ինչ քայլեր են պետք, որ այդ հանրային գործընթացը մեկնարկի։ Ինչը չգիտեմ, բայց գիտեմ, որ գրագետ քայլեր են պետք, այս քիչ առաջ խոսում էի այդ աջակցության նախաձեռնող խմբի անդամներից մեկ երկուսի հետ, գրագետ քայլեր են պետք։ Ես կարծում եմ միջավայրը կա, մարդիկ ամեն ինչ արդեն շատ լավ հասկանում են, հասարակության լատենտ տրամադրությունները շատ բարդ են և դրանք գնալով փոխվում են, հասարակությունը սկսում է արթնանալ, գրագետ քայլերի դեպքում մենք կստանանք լավ արդյունք։ Այո, կարծեմ, հա։ Երբ, որովհետև ես հիշում եմ, որ փաստաբանները նշեցին, որ շտապել են կալանավորել, քանի դեռ գործի վաղեմության ժամկետը։ Եկեք մի բան հասկանանք, ինչ գործի մասին է խոսքը, ինչ վիճակի, ինչ Հայաստանի, ում են դատում, ինչի համար, երբ որ ես երկրում ծերից ծեր քրեական գործեր են, ծերից ծեր ինչ-որ անօրինականություն է կատարվում, բերես մի մեկին գեներալին, իդեպ ես, գիտեք, սա այն մարդներ, որի Տավուշյան դեպքերի ժամանակ, հա, 20 թվականին, ամբողջ ազգով հիանում են իր համար աղոթում, մեր հերոսը գեներալը, հիմա ես գեներալ բերել ինչ-որ չոլի համար, ինչ-որ 2 մետրի համար, անհասկանալ ինչ-որ մեղադրանքով, մենք հանգիստ պիտի նստենք ու քննարկենք վաղեմության ժապկետը անցելա, չի անցել, դատավորը լավն է, վատն է, ջանդամ թե լավը չի կամ լավ, դա իսկապես ազգային արժանապատվության խնդիր կա։ Մենք նույն հայ հասարակությունն էինք, որ հպարտանում հիանում էին գեներալ Խաչատուրովի կորպուսի հաջողությունները, որ մեր սահմանները անառիկ էր պահում։ Այս ավելի կարևոր է, քան բուն քրեական գործի մանրամասները։